Բարև ձեզ, սիրելիներս, մենք շարունակում ենք ձեզ հետ քննարկել Շիմոն Բաղավատամը եւ այս պահին ուսումնասիրում ենք երկրորդ երկի 9-րդ գլուխը։ Մենք տեսանք, որ այս գլուխը ինքը ներկայացնում է Տեր Բրահմայի արարչագործության սկզբում իրավիճակները, թե ինչպես ինքը հայտնվեց, հա, մենք կարողանանք հասկանալ, որ արիացիները իրենք հուշում են մեզ, որ իրականում նյութական բանականությամբ հնարավոր չի հասկանալ, որտեղից է առաջացել կյանքը, որտեղից է առաջացել այս տիեզերքը։ Եվ ամենակարևորը, ընդհանրապես հնարավոր չի հասկանալ, թե ինչու համար։ Եթե նյութական աշխարհը ինքը ոչ թե ինքնաարտահայտված է, այլ արարված է ինչ-որ մեկի կողմից, այսինքն կան երկու տեսակետ, որ նյութական աշխարհը ինքը ինքնաարարված է, եւ անձնավորությունները, որոնք իրենք հավատում են այդ տեսակետին, իրենց կոչում են ուրեմն աթեիստներ, որոնք իրենք մտածում են, որ իրենք ընդունում են ուղղակի այն իրականությունը, որը կա, եւ այս իրականությունը ինքը միշտ եղել է, իսկ նրանք, ովքեր որ մտածում են, որ այս աշխարհը արարող է եղել, նրանց համարում են սենտիմենտալ հավատացյալներ։ Ես արդեն քննարկել եմ ձեզ հետ այդ հարցը, որ իրականում եւ աթեիստները եւ հոգեվոր մարդիկ իրենք հավասարազոր հավատացյալներ են։ Որովհետև մենք հավատում ենք, որ, այսինքն մենք մտածում ենք, ոչ թե հավատում ենք, մենք մտածում ենք, որ նյութական աշխարհը ինքը արարվել է կենդանի էակի կողմից, որին սովորաբար մարդիկ կոչում են Աստված։ Աթեիստները իրենք հավատում են եւ իրենք այդտեղ մեզ հարց են տալի, բա Աստծունով է արարել, հա? Եվ մենք այդտեղ ասում ենք, որ ինքը հավերժ եղել է։ Ինչ են պատասխանում նյութապաշտները։ Իրենք ասում են, ոչ, սկզբում եղել է նյութը։ Եվ մենք իրենց հարց ենք տալի, իսկ նյութը որտեղից է առաջացել, չէ՞։ Եվ մենք տեսնում ենք, որ իրականում եւ աթեիստները եւ կրոնական ազնվորությունները իրենք հավասարապես գտնվում են հավատքի հիմքի վրա։ Սա շատ կարևոր կետ է, որը ես ուզում եմ, որպեսզի նրանք, ովքեր ինձ լսում են, այս կետը հաշվի առնեն, էլի, որ ասենք, երբ որ դուք աթեիստների հետ խոսում եք, այդ կետում չխեղճանաք, որտեղ իրանք նույնպես հավատացյալ են։ Իրանք նույնպես չեն կարող բացատրել, թե որտեղից է հայտնվել նյութը, հա? Եվ մենք ասում ենք սկզբում եղել է Աստված, իրանք ասում են սկզբում եղել է նյութը։ Եվ վերջ, բայց մեզանից ոչ մենք ենք տեսել, թե ինչպես է Աստված եղել կամ ինքը որտեղից է, չէ՞, բայց արիացիները այս պահին մեզ այդ հուշումն են տալիս, որ իրականում նյութական բանականությունը ինքը չի կարող հասկանալ։ Երբեք չի կարող գտնել իր գոյության արմատը, այսինքն որտեղից եւ ինչու համար է, որ ինքը գոյություն ունի, որ ընդհանրապես այս նյութական աշխարհը գոյություն ունի եւ որ ինչու համար գոյություն ունի այս նյութական աշխարհում կյանքը։ Եվ Տեր Բրահման ինքը այդ պահին լսեց մի ձայն, որը իրեն ասեց ճգնություն, այսինքն սանսկրիտ լեզվով տապո բառը։ Ինքը, ինչպես տեսանք, Շուկադեվը Գոսվամին տեքստերում ներկայացրեց այդպես, որ ինքը դա ընկալեց որպես գերագույն Աստծո ազնվորության ձայն։ Ինչու՞։ Որովհետև այդ ձայնը ուրեմն խորհուրդ էր տալիս ճգնություն կատարել, այսինքն անել ինչ-որ մի աստվածային գործողություն, որի հետևանքով Տեր Բրահման ինքը կարող էր հասկանալ։ Այսինքն այսպես ասվեց էլի, որ իրականում դու քեզանով, եթե դու հույս ես դնում ես քո բանականության վրա, դու չես կարողանալու հասկանալ, թե այդ ամեն ինչը որտեղից է, ինչ է, ինչու համար է։ Բա ինչ է պետք անել։ Պետք է կենտրոնանալ այդ հարցի վրա, հա, եւ ստանալ պատասխան Աստծուց։ Հոգեբանները կասեն ենթագիտակցությունից։ Այդ ենթագիտակցության գաղափարը ինքը այդքան էլ իրականում ընդունելի չի, որովհետև թե որտեղից սահմանափակ կենդանի էակի գլխի մեջ այդ քանակությամբ ուրեմն ինֆորմացիա, որի փորձը ինքը չունի, դա ասեք, այդտեսեք մշտական գալիս եք եւ բան ենք էլի հանդիպում ենք այդ նույն իրավիճակին, երբ որ իրանք ինչ-որ մի բան այսպես հայտարարում են եւ դա ընդունվում է այսպես առանց բանի, որ հա իհարկե սա գիտնականի ասած է, իսկ երբ որ այդ նույն տիպի գաղափարը առաջ է քաշվում
ուրեմն հոգևորականների կողմից, սա արդեն ուրեմն դա սենտիմենտալիստներ են, էլի հավատացյալներ են, էլի ջբեթիմարություն է ասում են։ Հասկանում եք։ Եվ տեսեք, ասենք, չէ, մենք այստեղ նորից հանդիպում ենք այդ բանին, որ կա ինչ-որ մի երևույթ, որը կարող ենք կոչել ներքին ձայն։ Արիացիները իրենք ասում են, այդ ներքին ձայնը դա գերհոգին է, այսինքն Աստծո ներկայությունն է քո սրտի մեջ, որը ինքը սաչիտանանդա է, այսինքն հավերժ է, գիտելիքով լիքը, հա, եւ երանելի։ Եվ երբ որ ինքն է քո հետ կոնտակտի մեջ դուրս գալիս, ինքը ունի անսահման գիտելիք։ Ինչն է, եթե ոչ այս գաղափարն է, որ վերցրել են հոգեբանները ժամանակակից եւ ուղղակի փոխել են անունները։ Ոչ թե գերհոգին է, այլ ենթագիտակցությունը, որը ամեն ինչ գիտի։ Ու ոչ մեկ չի, այլ այսպես իրեն նեղություն պատճառով հարց տա, որտեղից ամեն ինչ գիտի։ Հասկանում եք։ Եվ ուրեմն ամենաբան պատասխանը, որը կարող է լինել, դա է, որ բնությունն է այդպես ստեղծել։ Մենք կհարցնենք, իսկ որտեղից բնությունը, իրանք կասեն բնությունը պրոստը եղել է։ Եվ իրենք դուրս կգան պրակտիկ մարդիկ, իսկ մենք սենտիմենտալ հավատացյալներ։ Բայց իրականում մեթոդը ինքը բոլորի մոտ նույնն է, որովհետև առաջագործության սկզբում մեզանից ոչ մեկ ներկա չի եղել։ Հիմա, սիրելիներս, իսկ տրամաբանական շղթան ինքը բոլորին տանում է նույն կետին, որ ինչ-որ մի բանը պրոստը եղել է, ու չես կարող բացատրես, թե որտեղից։ Հիմա սիրելիներս, ուրեմն եւ մենք տեսանք, որ Տեր Բրահման ինքը դա ընկալեց որպես գերհոգու խորհուրդը, եւ ինքը նստեց եւ մտավ մեդիտացիայի մեջ։ Այսինքն արիացիներն իրենք ասում են, բոլոր պատասխանները քո ներսում են։ Եվ այդ պատասխանները քեզ կտա այն անձնավորությունը, որը ապրում է քո սրտի մեջ։ Եվ որը քո բոլոր գործողությունների, մտքերի, ասացի, արածի, չարածի վկան է։ Եվ երբ որ ինքը այդ ճգնությունները կատարեց, այսինքն ինչի մասին է խոսքը։ Խոսքը գնում է նրա մասին, որ գործելուց առաջ, որտեղ Բրահման հիմա պիտի արարի, այնքը հայտնվեց նյութական աշխարհում եւ պիտի սկսի գործել։ Ուրեմն խոսքը գնում է նրան մասին, որ գործելուց առաջ կենթանիակը ինքը պետք է շատ լուրջ մտածի։ Որովհետև այդ մտածելու ընթացքում հիմա արդեն թե գերհոգին է, թե ենթագիտակցությունը, արդեն թե դա ինչ բառով կասեն, ոչ մի նշանակություն չունի։ Ես կասեմ այսպես, մի երևույթ, որը ամեն ինչ գիտի, քեզ ներսից սկսում է տալ պատասխաններ։ Մենք ձեզ հետ քննարկեցինք այդ թեման, չէ, որ իրականում, երբ որ խոսքը գնում է այդ ներսից պատասխանների մասին, մենք հասկանում ենք, որ մեր ժամանակներում սա, այսպես էլի, շատ ոչ կայուն գաղափար է, հա, ինչու համար, որովհետև մեր դարաշրջանում շատ է կեղծիքը, կեղծիքը շատ է բոլոր կյանքի բոլոր սֆերաներում, հա, և կրոնականության մեջ նույնպես, կեղծարարները, խորամանկները, իրենք խոսկել են կյանքի բոլոր դաշտերում, եւ մենք ամեն տեղ կարող ենք հանդիպել այս պահին արդեն այնպիսի խճճվածության, որ այդ խճճվածությունը քանդել, այդ խճճվածության կծիկը քանդել եւ գալ իրական այդ քոք ճշմարտությանը շատ դժվար է սովորական մարդու համար, մարդը ինքը պետք է շատ հաճախ, որպեսզի ինչ-որ մի հատ հարցի ճշմարտությունը պարզի, ինքը պետք է տարիներ ծախսի, որպեսզի ինչ-որ մեկի խորամանկ քայլերը, այսպես խորամանկ քայլերի կծիկը քանդի։ Եվ սա շատ բարդացնում է, իհարկե, շատ է բարդացնում ճշմարտության մեջ հաստատվելու գործընթացները։ Ես միշտ ասում եմ, դա իմ անձնական, ես դա ոչ միտեղ չեմ կարծացել, դա իմ անձնական եզրակացությունն է, որ մեր դարաշրջանում միակ գործոնը, որը կարող է կենթանիակին պաշտպանել, դա իր անկեղծությունն է։
հա, որովհետև անկեղծությունը, Գերագույն Աստծո ազնվորությունը, այն որ ասում են երբեք գետնովը չի տա։ Ինքը միշտ գործում է այդ բանաձևով։ Եթե դու խաբում ես, խաբված ես լինելու, բայց եթե դու անկեղծ ես, դու անպայման կստանաս ճշմարտությունը։ Որովհետև իրականում դա այդպես չի, որ բոլորը ուզում են ճշմարտություն։ Հասկանում եք, շատ ու շատ մարդիկ իրենք գերադասում են մնալ իրենց մոլորությունների մեջ եւ չնայել ճշմարտության աչքերին։ Իրականում, ասենք, կա այդպիսի ֆենոմեն, երբ որ կենթանիակը ինքը գերադասում է իլյուզիան կամ ճշմարտությունը։ Բայց ինչևէ, ուրեմն խոսքը այսպես էլի վերջնականում խոսքը գնում է նրա մասին, որ երբ որ կենթանիակը ինքը նստում է, այսինքն գործողություններից առաջ կենթանիակը պետք է խորասուզվի իր մեջ եւ այդտեղ ինքը որոշակի պատասխաններ կստանա, հա։ Իհարկե ես անդրադարձա այդ խաբեության դաշտին այն պատճառով, որովհետեւ մեր ժամանակներում շատ են այնպիսի մարդիկ, որոնք իրենք, ասենք, դուրս են գալիս, հատկապես հիմա ես ինքս էլ օգտվում եմ այս հնարավորությունից, չէ, այսինքն ցանկացած հնարավորություն ինքը մի կողմից շնոր է, մյուս կողմից անեծք, հա, այսինքն մի կողմից ինտերնետը դա ահռելի հնարավորություններ են, եթե մարդը ինքը բարեացակամ է, չէ, եւ սա մեծ անեծք է, եթե մարդը ինքը ճարամիտ է։ Եվ մենք հիմա, ասենք, ինտերնետի տարածքում կարող ենք եւ շատ ուժեղ խաբված լինել, հա, եւ հակառակը գտնել ճշմարտությունը։ Իրականում ոչինչ չի փոխվում, փոխվում են միայն հնարավորությունները, ինքը էությունը մարդու չի փոխվում։ Եվ տեսեք, ասենք, չէ, հիմա Տեր Բրահման ինքը այդ մտավ մեդիտացիայի մեջ եւ այդ մեդիտացիան ինքը ավարտվեց նրանով, որ իր աչքերի առաջ հայտնվեց նոր աշխարհ։ Եվ այս է ուզում ասեի, որ երբ որ մենք գործ ունենք կեղծարարների հետ, որոնք իրենք ինչ-որ խնդիրներ են լուծում, կամ ուղղակի սեփական փառքի, սեփական խնդիրներ են լուծելու համար, կամ հովանավորված են ինչ-որ բան ունեն, առաջադրանք ունեն, հասարակության մեջ կատարում են, չէ՞, այդ բոլոր ազնվորությունները իրանք պետք է կարող են դուրս գալ, ասել, այ ես իմ ներսում Աստծո ձայնը լսեցի, Աստված ինձ ասեց, որ օրինակ դուք հայեր բոլորդ պիտի այսպես անեք, այսպես անեք, այսպես անեք, չէ՞։ Մենք այստեղ փորձում ենք ուսումնասիրել այն գիտությունը, որի միջոցով միշտ կարողանանք ստույգ գնահատել, թե մենք ում հետ գործ ունենք եւ արժի արդյոք այն մարդը, ով որ այդ ամեն ինչը ասում է, արժի արդյոք իրան հետևել, կամ ասենք ինքը ընդհանրապես ռեալ ինչով է զբաղված, չէ՞։ Ինչու համար է սա կարևոր, որովհետև ես մշտական դա ասելու եմ, որ շատ կարևոր է, թե ընդհանրապես մարդիկ իրենք ինչ գոյավիճակի ազդեցության տակ են գործում։ Եթե իրենք գործում են տգիտության ազդեցության տակ, իրանք ավիրիմներից բացի ուրիշ ոչինչ չեն ստանալու։ Եթե իրենք գործում են կրքերի ազդեցության տակ, ապա այստեղ մի քիչ փոխվում է։ Եթե ունեն ռեսուրս, ապա կարող են հաղթել։ Եթե չունեն ռեսուրս, ապա դատապարտված են պարտության եւ հիասթափությունների։ Հա, եթե իրանք գործում են ուրեմն առաքինության գոյավիճակի մեջ, իրանք միշտ հետևում են այն բանաձևին, որ այո, իհարկե կյանքում պետք է աշխատել լինել երջանիկ։ Երջանկությունը ինքը ունի իր գործոնները, որոնցից են առողջությունը առաջին հերթին, որովհետև հիվանդ մարմնի մեջ լինել երջանիկ շատ բարդ խնդիր է, չէ՞։ Առաջին հերթին դա առողջությունն է, գեղեցկությունը։ Երկրորդ գրավականը, ուրեմն երջանկության, դա բարեկեցությունն է։ Նոր միայն երրորդը դա հարաբերություններն են։ Չորրորդը դա իմաստությունն է, կենթանիակի հզորությունը, չէ՞։ Եվ եթե ինքը այս գործոնների մեջ ինչ որ արժանինքներ ունի, ապա ինչ որ ձեռքբերումներ ունի, ապա ինքը հնարավորություն ունի նյութական աշխարհում լինել երջանիկ, չէ՞։ Հիմա, այո, ոչ մեկ չի շղթում, որ ազնվորությունը ինքը կարող է, ինչքան որ իրեն տրված է երջանկություն, այդքան երջանիկ ապրել։ Եվ առաքինության գոյավիճակը ինքը իրականում ամբողջ հասարակությանը, ես այսպես եմ միշտ սիրում ասել, դատապարտում է երջանկության, հա,
կան ինչ-որ օրենքներ, որը եթե մենք կատարում ենք, մենք չենք կարող ունենալ վատ արդյունք։ Սա է, որ ես փորձում եմ, որպեսզի մենք ընկալենք բոլոր նրբություններով, թե արիացիները իրենք ինչ գիտելիք են մեզ համար պահպանել։ Չէ՞։ Եվ տեսեք, ասենք, այդտեղ չէ, որ կենդանիակը ինքը այո, ինքը կարող է իրեն թույլ տալ լինել երջանիկ, ոչ մի խնդիր չկա, չէ, բայց եթե ինքը առաքինության գոյավիճակի ազդեցության տակ է, ինքը մշտական զուգահեռ այնպիսի գործողություններ է կատարում, որոնք իրեն այդ երջանկությունը ապահովում են եւ հաջորդ քայլում։ Հասկանում եք, եւ տեսեք, այս տեսանկյունից մենք պետք է հասկանանք, որ երբ որ մարդիկ իջոք այդպես դուրս են գալիս, այդպես ինչ-որ հայտարարություններ են անում ամպագորգոր, որ իրենք Աստծո ձայնն են լսում, մենք պետք է անմիջապես նայենք այդ անձնավորության, եթե կարելի ասել կենցաղին, հա, այսինքն ինչ սովորություններ ունի մարդը։ Մենք ձեզ հետ խոսել ենք դրա մասին, որ դրանից ցածր, դրանից ցածր ոչ մի աստվածային բան չկա։ Հասկանում եք, հոգևոր մարդիկ կամ մաքուր մարդիկ, ում հետ որ գերագույն Աստծո ազնվությունը ինչ որ, չգիտեմ, ամենաչնչին կոնտակտի կարող է դուրս գալ, դա այն ազնվություններն են, որոնք առնվազն պահում են մաքրության 4 սկզբունքները։ Այսինքն բուսակեր են, ինտոքսիկացիաների հետ ոչ մի շփում չունեն, երբեք չեն ներգրաված լինում ազարտ խաղերի մեջ, հա, եւ խիստ կարգավորում են իրենց սեռական կյանքը բարոյականության սահմաններով եւ այստեղ արիացիների պատկերացումները իրենք շատ խիստ են, այսինքն ընդհանրապես առաքինության մեջ հաստատված են համարվում այն ազնվորությունները, ովքեր սեռական հարաբերությունների մեջ են մտնում միայն երեխա ունենալու համար, այսինքն երբեք այդ հարաբերությունները չի օգտագործվում ինչ-որ բան էլի հորինված վայելքներ ստանալու համար։ Մենք պետք է հասկանանք, որ երբ որ կենդանիակը ինքը իր վայելքը կապում է սեռական հարաբերությունների հետ, դա իրականում նշանակում է, որ իր վրա ազդում է տգիտության գոյավիճակը։ Եվ ուրեմն, սիրելիներս, միայն այդ անձնավորություններն են, որոնց գերագույն Աստծո ազնվությունը համարում է, որ իրանք սկսել են հոգևոր ճանապարհը, իսկ գերագույն Աստծո ազնվորությունը ինքը հովանավորում է միայն հոգևոր ճանապարհը։ Դրանից դուրս ինքը ոչ մեկի հետ չի շփվում։ Դրանից դուրս ինքը ուղղակի հետևում է եւ տալիս է արդյունքները, որին արժանացել է։ Սա շատ կարևոր կետ է։ Եվ ուրեմն, սիրելիներս, բայց ինչ է, Տեր Բրահման ինքը ազնիվ ազնվորություն է, ինքը շատ վեհ ազնվորություն է, ինքը ամբողջ տիեզերքի ամենաբարձրագույն ուրեմն աստիճանի բանականություն ունեցող կենդանի էակ է, հա, եւ մենք այստեղ տեսնում ենք, որ այդպիսի իրականություն տեղի ունեցավ, որ երբ որ Տեր Բրահման ինքը նստեց այդ մեդիտացիաների մեջ, իր առաջ բացվեց հոգևոր աշխարհը։ Մենք ձեզ հետ խոսեցինք նրա մասին, որ իրականում իր առաջ բացվեց այն հոգևոր աշխարհը, որի ապրողն է ինքը։ Հասկանում եք։ Հա։ Որի ապրողն է ինքը։ Եվ սիրելիներս, ուրեմն այստեղ մենք արդեն կարողանում ենք հասկանալ, որ հետաքրքիր խոսակցություն տեղի ունեցավ Բրահմայի եւ Գերագույն Աստծո ազնվորության միջև, որտեղ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը գնահատեց Տեր Բրահմային որպես այն ազնվորություն, որին ինքը համարում է, որ ինքը կարող է լինել երկրորդ արարիչը։ Եվ սեղմեց Տեր Բրահմայի ձեռքը։ Հիմա Տեր Բրահման ինքը սկսեց հարցեր տալ, որովհետև Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը իր խոսքը ավարտեց այսպես, ինքը ասեց. ցանկացիր ինչ ուզում ես, ես քո ցանկացած ցանկություն կկատարեմ։ Եվ մենք այդտեղ մի փոքր զրույց ունեցանք այն թեմայի շուրջ, որ սա իրականում շատ կարևոր է, որովհետև նյութական աշխարհում նույնպես, չէ, ասենք մենք այսպես իերարխիա ունենք, թե ով ում ցանկություններ կատարելու հնարավորությունից է կախված, չէ։ Որն է դա բանը, որ ասենք տեսեք, ինքը այսպես է գալիս, էլի, տղամարդու
հնարավորություններից կախված է բոլորի ցանկությունները։ Եթե դա կլասիկա է, կնոջ հնարավորություններից կախված է երեխաների ցանկությունների իրականացումը։ Երեխաների հնարավորություններից կարող է կախված լինել բնությունը եւ փոքր կենդանիները։ Այսինքն ծաղիկ բան էսպես էլի, հասկացաք, չէ՞։ Ուրեմն ամեն մեկը իր հերթին, հա, իր կյանքում ինքը կոպիտ ասած իր տիեզերքի բրահման է։ Եվ այստեղ ուրեմն շատ կարևոր է, որպեսզի ամեն մեկը ինքը այդ մշակույթը հաշվի առնի, հա, որ ինչ-որ մի գործ սկսելուց առաջ պետք է շատ լուրջ մտածել։ Շատ լուրջ։ Չէ, օրինակ ասենք, երբ որ մարդը ինքը այդ կետը խախտում է, չէ, ինքը ինչպիսի վտանգի առաջ է կանգնում։ Ինքը կանգնում է երկու տեսակի վտանգի առաջ։ Առաջինը դա նա է, որ ինքը կարող է թերագնահատել իր հնարավորությունները եւ այդ ժամանակ ունենա այդ թերահավատության բարդույթ, չէ, եւ վախենա գործել։ Եվ կյանքը ինքը այդպես էլ այդ ազնվորության կողքով անցնի, հա, եւ ինքը այդպես էլ չիմանա, թե ինքը ընդհանրապես իր կյանքում ինչեր կարող էր անել, եթե թերագնահատություն չունենար։ Սա մի հարց։ Երկրորդ հարցը դա նա է, որ երբ որ ազնվորությունը ինքը առանց մտածելու է գործում, ինքը կարող է իրան գերագնահատել եւ գնալ այնպիսի քայլերի, որոնց հետևանքով ինքը իրականում դատապարտում է իրան պարտության, իսկ երբ որ ինքը իրան դատապարտեց պարտության, այդտեղ ինքը կարող է ստանալ ընդհանրապես մի արդյունք։ Որն է այդ արդյունքը, որ ինքը ուրեմն վերջնականում այդտեղ կարող է այսպես կյանքի փլուզում ստանալ, այնպես որ միայն մոխիր մնա եւ ինքը այլևս էլ չկարողանա այդտեղ ոչինչ վերականգնել։ Չէ, ուրեմն եւ թերագնահատությունը եւ գերագնահատությունը ինքը չմտածված, այդ չմտածված process-ների արդյունք է։ Ազնվորությունը ինքը միշտ պետք է շատ լուրջ մտածի դրա շուրջ, թե ինքը ինչ պիտի անի այս կյանքում, ինչ կարող է իրան թույլ տալ անել, իսկ ինչը չի կարող։ Հասկանում եք։ Եվ Տեր Բրահման ինքը այս բանին հետևեց։ Եվ դրա համար, երբ որ ազնվորությունը ինքը արդեն ինչ-որ մի բանի արժանի է, չէ, նա ով որ կարող էր իր ցանկությունները կատարեր, չէ, ինքը Տեր Բրահմային Գերագույն Աստծո ազնվորությունը ասեց, ինչ ուզում ես ուզի։ Մենք դա վերջին անգամ քննարկեցինք, չէ, ինչու, որովհետև Տեր ինքը տեսնում էր, որ Տեր Բրահման մաքուր սիրտ ունի։ Ինքը ոչ մի վատ բան չի կարող ուզի։ Հասկանում եք։ Ինչու համար, որովհետև Տեր Բրահման ինքը այս սկսեց մտածելու process-ը հենց այդ դրա շուրջ, թե որն է իմ գոյության իմաստը, այսինքն իմ պարտականությունը որն է։ Չէ՞, տեսեք, ինքը գրավում է մեր տիեզերքում ամենագլխավոր տեղը։ Դեմոնները նույնպես ճգնություններ են կատարում, հա, բայց իմенно այդ դրա համար, որ ես դառնամ ամենագլխավորը տիեզերքում, այսինքն հանուն իշխանության։ Տեսեք, երբ որ կենդանիակը ինքը ճգնություններ է կատարում հանուն իր էգոիզմը բավարարելու, չէ, այդտեղ Գերագույն Աստծո ազնվորությունը չի ասում ինչ ուզում ես ուզի։ Ինքը ասում է կարող եմ տամ սա, որն ես ընտրում։ Հասկանում եք։ Այսինքն սահմանափակում է։ Բայց երբ որ ինքը տեսնում է, որ դիմացինը ինքը մաքուր սիրտ ունի, ինքը ասում է ինչ ուզում ես ուզի։ Այն ինչ դու ուզում ես, դա կիրականացվի։ Հասկանում եք, սա շատ կարևոր կետ է, որը մենք անցյալ անգամ քննարկեցինք։ Եվ դրա համար Գերագույն Աստծո ազնվորությունը կոնկրետ Բրահմայի դեպքում ինքը հանգիստ ասեց, ինչ ուզում ես ուզի։ Ուրեմն շատ կարևոր է, երբ որ մենք ինչ-որ միտեղ, երբ որ ինչ-որ մի հարցում մեզանից ինչ-որ մեկը կախված է, շատ կարևոր է, որպեսզի մենք ուշադիր լինենք, որ եթե ազնվորությունը ինքը իրեն ճիշտ է պահել, հա,
անպայման դրա դիմաց խրախուսվի, բայց խրախուսողը ինքը պետք է միշտ հաշվի առնի իր հնարավորությունները։ Օրինակ ինքը կարող ենթադրենք, ամենապրիմիտիվ օրինակը բերեմ, ենթադրենք երեխան, ասենք, լավ գնահատականներով է ավարտել կիսամյակը, հա? Եվ ծնող ինքը կարող է ասել, այ որպես խրախուսանք, ապրես դու, ես շատ գոհ եմ, այսպես շարունակի, ասենք ես կարող եմ քո համար, օրինակի համար ասենք, չգիտեմ, առնեմ հեծանիվ կամ համակարգիչ, որն ես ուզում։ Երբեք չի կարելի ասել, ինչ ուզում ես ուզի։ Հա, որտեղ կենթանիակ ինքը կարող է կամ տվյալ դեպքում երեխան կարող է այնպիսի մի բան ուզել, եւ որը դուք չեք կարող կատարել։ Եվ դուք իրավ ստիպված կլեք սկսել, այ չէ, գիտես ինչ, այսի չէ, այդի չեմ կարող անեմ, որտեղ փող չունեմ, կամ այդի չեմ կարող անեմ, որտեղ քո տարիքը չի, չգիտեմ ինչ, դրա համար կարող եմ այս, որն ես ուզում։ Ուսյո։ Իսկ որտեղ մարդկանց հնարավորությունները միշտ այսքան այն չափով սահմանափակ են, ուրեմն ազնվորությունը ինքը միշտ պիտի խոսա իր հնարավորությունների սահմաններում, բայց եւ միշտ պիտի խրախուսի նրան, ով որ իր պարտականությունների հանդեպ լուրջ վերաբերմունք ունի։ Եվ ուրեմն Գերագույն Աստծո ազնվորությանը Տեր Բրահման պատասխանեց այդ դրանով, որ ես հարց ունեմ։ Ինքը ոչինչ չուզեց։ Ինքը ասեց. ես հարց ունեմ քո հետ վերաբերյալ, չէ՞։ Իսկ եթե դու արդեն բան ես անում, թե ես իմ համար ինչ եմ ուզում, ես ուզում եմ ընդհանրապես քեզանից մի բան, որն է այդ։ Դա այն է, որ երբ որ ես սկսեմ արարչագործությունը, պաշտպանի ինձ այնպես, որ հպարտությունը երբեք ինձ չկլանի, որ ես հանկարծ չմտածեմ, որ ես եմ արարիչը։ Եվ այսա այն թեման է, որը ինքը հոգևոր մարդու համար, ով ընդունում է հոգևոր զարգացման ճանապարհը, չէ, ինքը շատ կարևոր կետ է։ Ընդհանրապես կենդանիակի համար սա շատ կարևոր կետ է։ Մենք ձեզ հետ հաճախ կհանդիպենք այն գաղափարին, որ արիացիները իրենք նյութական աշխարհը ասում էին, այս աշխարհը իլյուզոր է, հա? Այսինքն մենք այստեղ տեսնում ենք այն, ինչ չկա։ Շատ մարդիկ իրենք մտածում են, որ երբ որ ասում են իլյուզոր է, դա նշանակում է, որ այս իրը չկա, կամ իմ մարմինը չկա։ Պերսոնալիստներ իրանք ասում են, կոշիկս որ հանեմ գլխիդ խփեմ։ Դու ցավ զգալու ես, թե չէ։ Ասում են այո, զգալու եմ։ Ասում են ուրեմն կա եւ քո գլուխը եւ իմ կոշիկը։ Հասկանում եք, այսինքն իրականում այդպես չի, դա դրան չի վերաբերվում, երբ որ ասվում է իլյուզիա։ Իլյուզիա դա նշանակում է, որ դու չես ընկալում ճշմարտությունը։ Ոչ թե այն չկա, այլ դու չես ընկալում։ Դու ինչ որ մի ուրիշ բանի տեղն ես դնում։ Որն է այդ իլյուզիայի քոքը։ Մենք հեսա շուտով դրանում իրանք արդեն ավելի մանրամասն կբացատրենք այնտեղ խոսանք, բայց գլխավոր գաղափարը ինքը կայանում է նրանում, որ նյութական աշխարհը ինքը իլյուզոր է, որովհետև ինքը ստեղծում է կենդանիակի համար անկախության իլյուզիա։ Ինչու համար, որտեղ այդ էներգիան թաքցնում է Աստծուն։ Ինչու է ինքը թաքնվել, որտեղ մենք դա ենք ուզեցել։ Մենք անկախություն ենք ուզեցել։ Եվ դրա համար Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը թեկուզ եւ ամեն ինչը իրականում ինքն է անում իր էներգիաների միջոցով, չէ՞, բայց մենք մտածում ենք, որ մենք ենք անում եւ այդտեղ գալիս ենք այդ հոգեվիճակին, էլի կոպիտ ասած, եթե էությամբ խոսանք, որ հենց ես էլ Աստվածն եմ։ Որտեւ ես արեցի ես կարող եի այսա, ես կարող եի այնա, հա, իսկ հոգեվոր մարդը, որը ինքը գիտակցում է, որ կենթանիակը ինքը ոչ մի էներգիա չունի, ոչ այս մարմինն է իմը, այս մարմնի ամեն մի մոլեկուլը դա Գերագույն Աստծո անձնավորության նյութական էներգիան է։ Ոչ մի բանը իմը չի, բացի ցանկությունից։ Մնացած ամեն ինչ անում է մեր համար Գերագույն Աստծո անձնավորությունը, չէ՞։ Եվ այսրա մասին է խնդրում Բրահման, որ թույլ չտաս, որ ես դա մոռանամ։ Հա, ինչի է դա կարևոր։ Որովհետև երբ որ կենդանիակը ինքը այդ գիտակցությունը ունի, որ իրականում ինքը ոչինչ չունի,
ամեն ինչ որ ինքը ունի, հիմա ասենք, Աստված չկա, ամեն ինչ որ մենք ունենք, մեզ տրամադրել է բնությունը։ Մեր մարմնից սկսած, այս նստած եմ այս տան մեջ, այս տան մեջ ինչ որ կա, դա բնության արտադրանքն է, դա բնության էներգիան է, իմը չի։ Բայց ես մտածում եմ, որ իմն է, որտեվ դրա համար վճարել։ Հասկանում եք, եւ կարող եմ հպարտանալ, չէ՞։ Ասեք, որտեվ սովորական մարդը, ասեք, աթեիստը ինքը ինչ ալիքը հպարտանում է, չէ՞, որ ինչ որ մի մակարդակի բարեկեցության մեջ է հաստատվում։ Հասկանում եք, իսկ հոգեվոր մարդը ինքը միշտ գիտի, որ ամեն ինչ որ ինքը ունի, իր գոյությունից սկսած, ինքը դրանով պարտական է Աստծուն։ Հիմա կա մի հատ ուրիշ ծայրահեղություն, որը ճիշտ ասած ահավոր հոգնեցնող է։ Կան այդպիսի մարդիկ, որոնք իրենք հիմնականում թողնիցներ են, հա, քրիստոնեության մեջ է շատ նկատվում, հա, որ այսպես էլի պատե, անպատե, սկզբից, վերջից, մշտական, ոնց որ պետք է թե պետք չի Աստծո անունը, Աստծո գաղափարը հոլովելով բան են գալիս, հա։ Աստված ուզի առավոտը վեր կենանք, Աստված ուզի տեղ հասնենք, Աստված ուզի, չգիտեմ ինչ անենք, չէ։ Տեսեք, այդ ամեն ինչի մասին կարելի է մտածել։ Այդ մտածելակերպը կարելի է ձևավորել այնպես, որ դա լինի սովորություն արդեն, հա, որ դուք այո, անպայման իհարկե հույս եք դնում, որտեվ իհարկե նյութական աշխարհը ինքը այնպեսին է, որ ամեն վարքյան ոչ մեկ չգիտի ինչ է կատարվելու։ Ամեն վարքյան, հասկանում եք, ամեն վարքյան կարող է, չէ, այդպիսի իրականություն լինի, որ օրինակ, չգիտեմ, մենք սեյսմիկ զոնայում ենք ապրում։ Ու ամեն վարքյան, չէ, կարող է, ասենք, այնպիսի մի երկրաշարժ լինի Աստված ոչ անի, չէ, որ ասենք մեր ատոմակայանը ինքը տրակի եւ բոլորս վերանանք։ Հա, կամ հենց հիմա այստեղ հանգիստ նստած եմ, չէ, ես քանի վարքյան տևեց, որ սպիտակում այսպես հագիստ նստած մարդիկ մի վարքյանում վերացան։ Այո, իհարկե, նյութական աշխարհը ինքը հանգիստ աշխարհ չի։ Ամեն վարքյան մենք կարող է ինչ ուզում է ստանանք։ Եվ այո, իհարկե, դա ճիշտ գաղափար է, երբ որ դու մտածում ես, որ այո, ամեն մի քայլդ, որ դու անում ես, չէ՞, դա արվում է Գերագույն Աստծո անձնավորության ողորմածության շնորհիվ, այսինքն ինքը քեզ թույլ է տալի, որ դու հիմա անվտանգ շնչես, հիմա սենց լինես, իսկ հիմա պատերազմ ստանաս, հիմա ավիրվես, հիմա սա լինես, հիմա նա լինես։ Հասկանում եք, չէ՞։ Եվ այդ մտածելակերպը ունենալը ճիշտ է։ Բայց երբ որ ինչ որ էլի, այսպես կեղծ կրոնականության, չգիտեմ, ես կարող եմ սխալ եմ, կարող է դա իմ անձնական ընկալումն է, էլի, բայց ես միշտ այդ զգացմունքն եմ ունենում, որ այս անձնավորությունները իրանք այդքան էլ անկեղծ չեն, էլի, որտեղ այդքան այդ ամեն մի քայլի վրա այդ հոլովելը ինքը լավ բան, ինչ-որ բան, չգիտեմ, էլի, բառներ չեմ գտնում, որ ասեմ, էլի, որ համ դա կոպիտ չհնչի, որտեղ իրականում ես նրան կոպիտ չեմ վերաբերվում, բայց վերաբերվում եմ որպես ավելորդություն։ Հասկանում եք, չէ՞։ Եվ այո, բայց ներքին վիճակը ինքը պետք է համապատասխանի այն դրան, որ ամեն մի քայլափոխին կենթանիակ ինքը պիտի հասկանա, որ այն հանգստությունը, որով ինքը իրան թույլ է տալի ապրել, ամեն մի իր շունչը, որը տեղի է ունենում, դա տեղի է ունենում, որտեղ Գերագույն Աստծո անձնավորությունը թույլ է տվել։ Իսկ ինքն էլ թույլ է տալիս ոչ թե ինչ-որ կամայական կապրիզով, այլ որտեղ դու արժանացել ես։ Հասկանում եք։ Եվ կենդանիակները իրար, կամ անձնավորությունը ինքը իրան է տառապանք պատճառում, կամ տառապանք են պատճառում ուրիշ կենդանիակները, հա, եւ մենք պետք է հասկանանք, որ ինչ որ գործողություններ կան, որոնք իրենք կենդանիակների կամքն է, այլ ոչ թե Աստծո։ Հա, իսկ ինչ որ գործողություններ կան, որոնք մենք պետք է հասկանանք, որ այսա Գերագույն Աստծո անձնավորության կամքն է։ Երկու կամք կա այս աշխարհում կենդանիակի եւ Աստծո։ Եվ այդ հենց դրա մասին ենք մենք խոսում Բաղավադ Գիտայի 4-րդ գլխում, որտեղ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը ասում է շատ դժվար է հասկանալ գործողության, անգործության, սխալ գործողության այդ բաները, էլի։ Էությունը հասկանալը շատ բարդ է։ Հենց դրա համար է, որ այդպիսի բաները կարողանում են տարանջատել միայն իմաստունները։
Եվ դրանով է, որ հասարակության մեջ իմաստունները իրենք շատ կարևոր դեր պիտի խաղան։ Հասկանում եք, օրինակ մեր ժամանակներում այս պահին մեր երկրում կան շատ հետաքրքիր, շատ բանիմաց խորը մարդիկ, որոնք իրենք շատ լուրջ մասնագետներ են իրենց ասպարեզներում, չէ՞, բայց իմաստուններ կյանքի տեսանկյունից չկան, կան ազնվորություններ, որոնք իրանք գտնվում են նյութական աշխարհի գոյավիճակների ազդեցության տակ, հիմնականում տգիտության եւ կրքերի։ Այդ հələ եթե կրքերի ազդեցության տակ է, բավականին բարձր գիտակցություն ունի տգետների համեմատ։ Հասկանում եք, եւ եթե այդ իմաստությունը, իսկ իմաստությունը պիտի լինի հոգեվորականների ձեռքում, եթե այդ իմաստությունը եթե չկա, ասենք փիլիսոփաներ չկան, հա, իմաստուն մարդիկ չկան, որոնք իրենք ճիշտ են կարողանում հասկանալ ընդհանրապես, խորը հոգեբաններ չկան, այսպես եթե ասենք էլի, հասկանում եք, չէ, այս ամեն ինչը ինքը շատ մեծ կորուստ է իրականում հասարակության համար, երբ որ դա չկա, որտեվ հենց իմաստուններն են, որ օգնում են մեզ, որ մենք ճիշտ կողորոշվենք, թե ընդհանրապես ճիշտը այդ թացը չորից կարողանանք տարանջատել, չէ՞։ Եվ ուրեմն հիմա իսկ ինչ հարցրեց Տեր Բրահման, որ այսինքն բանը ինքը հետևողականությունը այդպիսին էր, որ ազնվորությունը գործելուց առաջ պիտի ուրեմն անպայման խորասուզվի մտածմունքների մեջ, ինչու համար, որպեսի կարողանա հասկանա իր նախասահմանումը, այսինքն ոչ թե իր համար նախասահմանում հորինի, որովհետև ինքն է այդպես ուզում։ Հասկանում եք, օրինակ տեսեք, մարդը ինքը կարող է երազել լինել դաշնակահար, բայց երբ որ ինքը նայի իր ձեռքերին, ինքը կարող է տեսնի, որ ինքը իրականում դաշնակահարի համար նախատեսված մատեր չունի, որտեվ այո, ամեն մի ինստրումենտ ինքը ուզում է համապատասխան շնորհք, հա, եւ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը Բhagavad Gita-ում դեռ կասի, շնորհքը ես եմ տալի, այո, իհարկե տալիս է ըստ արժանիքի, բայց ինքն է տալի, հասկանում եք, եւ այդ դա ինքը ինչ որ մի կերպ արտահայտվում է, որ այս շնորհքը կա, հա, եւ ասենք ծնողի, մեծերի պարտականությունն է շնորհքը ճիշտ կարողանալ գնահատել, թե այս երեխան ինքը կոնկրետ ինչ շնորհք ունի, իր բնությունը ինչպիսին է, եւ իրան տանել համապատասխան իր բնության, հա, բայց ազնվորությունը ինքը կարող է, էլի, որ ասենք ինքը այդպիսի շնորհք իրականում չունի, բայց ուզենա, ու իր ամբողջ կյանքում ճիքեր գործադրի, եսի միջեր անի, որ կարողանա եսի ինչ անի, չէ, կարող է հաղթի։ Հասկանում եք, օրինակ տեսեք, ասենք, չէ, այ մեր սերունդից մի սերունդ առաջ, չէ, սկսվեց այդ երևույթը, որտեղ մարդկությունը ինքը գնաց այն ճանապարհով, այսինքն մարդիկ եղան, այսպես ասենք, ավելի կարևոր, մարդիկ եղան, որոնք պարտադրեցին մարդկությանը ընդունել, որ մարդը կարող է ձայն չունենալ, բայց ընդունվել որպես երկիչ։ Եվ ոչ թե միայն ընդունվել որպես երկիչ, այլ ընդունվել որպես համաշխարհային երկիչ։ Հա, այսինքն գնացին, չէ, մարդկությունը ինքը գնաց այդ ճանապարհով, որ կարևոր չի ինքը ձայն ունի, թե չունի, կարևոր է թե ինքը ինչի մասին է երգում։ Եվ կարողանում է քո հուզական աշխարհին գտնել, թե ոչ։ Բայց դրանից առաջ միշտ համարվել է, որ երգ դա առաջի հերթին նշանակում է կա ձայն։ Հասկանում եք, եւ նրանք ովքեր որ ստիպեցին մարդկությանը ընդունել, որ կարելի է ձայն չունենալ, բայց համարվել երկիչ։ Այդ դրանք են, ովքեր որ տաղանդը չեն ունեցել, ցանկություն ունեցել են, եւ ցանկության այդ ցանկության հետևից այնպիսի համառությամբ են գնացել, որ հաղթել են։ Ամբողջ մարդկությանն են հաղթել։ Դա եւ մարդկությունը փոխել է իր ստերեոտիպները, որ այո, իրապես ասենք, երկիչ լինելու համար պարտադիր չի ձայն ունենաս։ Պարտադիր է, որ կարողանաս հուզես։ Հասկանում եք, չէ՞։ Այսինքն այսպես շատ սրանք իրականում շատ բարդ թեմաներ են, չէ՞, բայց ընդհանուր բանը, սկիլետը,
Սկիլետ ոնց է այլն։ Այն սկիլետ բառը չեմ կարող հիշեմ կներեք, հա։ Այս ընդհանուր առմամբ, չէ, այդ սկիլետը ինքը կայանում է դրանում, որ ազնվորությունը ինքը պետք է հետաքրքրվի իր մեջ այդ հարցով։ Իր նախասահմանումը որն է։ Այսինքն նարացիները անմիջապես բարձրացնում են նախասահմանման հարցը։ Որտեւ հիմա Տեր Բրահման ինքը ծնվել է Տեր Բրահմա, ինչ-որ մեկ կոնկրետ բառնով, կոնկրետ հնարավորություններով, չէ՞։ Ու ամեն կենդանիակ ծնվում է այդպես։ Եվ հիմա այ մեզանից ամեն մեկը ինքը ունի ինչ-որ մի հատ բան, նախասահմանում։ Հասկանում եք։ Եվ այո, այդ նախասահմանումը ինքը մեկ-մեկ կարող է բոլոր ստերեոտիպների դեմ լինել։ Հասկանում եք։ Եվ հենց ինքը ազնվորությունը, եթե ինքը անկեղծ ազնվորություն է, կարող է շփոթմունքի մեջ ընկնել, որ ասենք, այ եթե ես օրինակ սա եմ, ես իրավունք չունեմ անեմ ինչ-որ մի հատ բան։ Բայց իրականում, եթե ինքը ուշադիր լինի, ինքը կտեսնի, որ այդ բանը անելու համար իր մեջ պոտենցիալ կա։ Հասկանում եք։ Եվ սա ինքը շատ կարևոր թեմա է։ Եվ երբ որ Տեր Բրահման ինքը իմի նպատակալություններով էր հետաքրքրվում Գերագույն Աստծո ազնվորությունն ինքը այդպես ասեց. ինչ ուզում ես ուզի, ես քեզ համար կկատարեմ։ Հիմա ինչ հարցրեց Տեր Բրահման։ Տեր Բրահման ինքը ասեց. ով Տիրոջ ազնվորություն, դու գտնվում ես բոլոր կենդանիակների սրտերում որպես գերագույն վերահսկիչ։ Եվ այդ իսկ պատճառով քո բարձրագույն բանականության շնորհիվ առանց որևէ խոչընդոտի դու տեղյակ ես բոլոր գործած ջանքերից։ Ինչ ասեց Գերագույն Աստծո ազնվորությունը Բրահմային։ Ինքը ասեց. ես գոհ եմ քո ճգնություններից։ Եվ այդ ճգնությունների դիմաց պատրաստ եմ կատարել քո ցանկացած ցանկություն, ասա ինչ ես ուզում։ Հիմա ինչ է ասում Տեր Բրահման։ Ինքը ասում է. դու այնքան հզոր ես, չէ, որտեվ ինչի համար, որտեվ երբ որ կենդանիակը օրինակ հիմա վերցնենք Տեր Բրահմային։ Տեր Բրահման ինքը այդ պահին տիեզերքում միակ կենդանի էակն էր։ Այնքը հայտնվեց, ուրիշ ոչ մի կենդանիակ չկա, կան մենակ մոլորակները, այսինքն տարածքը։ Հիմա այս տարածքը պիտի լցվի կյանքով։ Հիմա Տեր Բրահման ինքը այստեղ մենակ նստած է։ Իրականում ամեն կենդանիակ իր կյանքի մեջ ինչ որ մի պահ մենակ նստած է, եւ ինքը պետք է սկսի արարել իր կյանքը, կոպիտ ասած։ Հասկանում եք, չէ՞։ Եվ հիմա տեսեք, ինքը ինչ է ասում, ինքը փաստացի ասում է, որ այն պահին, երբ որ կենդանիակը ինքը իր մեջ մտորումներով է զբաղված, թե ինքը ինչ է անելու, չէ՞, ինքը ունի այդ տրամադրությունը, որ ինքը հիմա մենակ է։ Իսկ իրականում պիտի հասկանա, որ երբեք մենակ չի։ Որովհետև Բրահման հիմա ինքը ինչ իրականություն մեջ հայտնվեց, չէ՞։ Ինքը հայտնվեց այն իրականության մեջ, որ ինքը տեսավ Գերագույն Աստծո ազնվորությունը անձամբ, հա։ Եվ Գերագույն Աստծո ազնվորությունը ասեց. ես գոհ եմ քո ճգնություններով։ Հիմա Բրահման ինչ է ասում։ Ինքը ասում է, որ դու, երբ որ ես ճգնություն էի անում, դու ամեն վարքյան եղել ես իմ հետ։ Եվ դու դա ոչ թե մենակ իմ հանդեպ դա գիտես, դու դա գիտես բացարձակ բոլորի մասին, թե ով ինչով է զբաղված։ Եվ ուրեմն, երբ որ մենք նստած ինչ-որ մի բանի մասին մտածում ենք, եւ մտածում ենք, որ այ դրա մասին մտածելուց մենք մենակ ենք, դա սխալ գաղափար է, որտեղ իրականում այդ պահին մենք մենակ չենք։ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը վկան է։ Եվ երբ որ ինչ-որ մի բան մտածեցինք, վերջացրեցինք, ինչ-որ որոշումներ կայացրեցինք, եթե այդ որոշումների մեջ, ուրեմն, մենք եկանք այնպիսի եզրակացության, որ ուզում ենք հասնենք այնպիսի բաների, որը մեզ տրված չի, մենք խնդիրներ ենք ունենալու։ Այսինքն Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ինչ-որ կերպ խոչընդոտելու է, որ մենք չկարողանանք այդ
նպատակները իրականացնենք։ Եթե ինքը մեզ հետ համաձայն է, ինքը բարենպաստ պայմաններ է ստեղծելու, որպեսզի մենք կարողանանք իրականացնել։ Եթե դուք ուշադիր նայեք կյանքին, անպայման դա կնկատեք, որ մարդիկ կան, որոնք օժտված են ինչ-որ տաղանդով։ Տաղանդը տալիս է գերագույն աստվածնավորությունը։ Եվ եթե նույնիսկ ամբողջ աշխարհը կանգնի այդպիսի մարդկանց դեմ, իրանք միևնույն է, մինչև վերջ իրենց ճանապարհն անցնելու են եւ իրենց նախասահմանումը կատարելու են։ Հասկանում եք։ Հա։ Եվ ուրեմն այս գաղափարն է հիմա Բրահման ասում, որ այդ ժամանակ ինձ կարող էր թվալ, որ ես մենակ եմ, բայց հիմա քո խոսքերը խոսում են նրա մասին, որ ես ոչ մի վարքյան մենակ չեմ եղել։ Ու դու գիտես, թե ես իմ սրտի մեջ ինչ էի մտածում, ինչի մասին էի մտածում, ինչ էի ուզում անեի ընդհանրապես, հա? Դու ամեն ինչը գիտես։ Ու այդ տեսանկյունից, չէ, օրինակ տեսեք, ասենք, մեկ մարդիկ կան, որ իրանք այսպես ոտքից գլուխ կեղծիկ են, ձևացնում են, որ իրանք կրոնական են, հա? Եվ այսպես այս գլխից այն գլխից ասում են վերև Աստված կա, Աստված տեսնում է։ Ու հենց այդ պահին են ասում։ Ես օրինակ կյանքիս ընթացքում այդպիսի մի հատ էպիզոդի եմ հանդիպել, երբ որ մի կին, որը ինքը այդքան էլ լավ ճանապարհով չէր գնացել, այսինքն սովորություն ուներ այդ թուղթուկների հանդեպ, հա, եւ երբ որ իր մտերիմներից մեկը բացահայտեց, որ ինքը այդպիսի գործերի մեջ այսպես պարզվում է քաջատեղյակ է եւ ամբողջ կյանքում օգտվել է այդ հնարավորություններից, հա, ուրեմն ինքը այսպիսի էպիզոդ տեղի ունեցավ, երբ որ ինքը ավետարանի վրա դրեց ձեռքը, հա, եւ դիմելով այդ անձնավորությանը, որը արդեն իրան բացահայտել էր, թե ինքը իրականում ինչով է զբաղված, հա, դրեց ձեռքը ավետարանի վրա եւ երթումներ ուտելով ասեց. դու որ փորձ ես կատարում զրպարտես ինձ ու ինձ բաների խայտարակես որպես տուկտուկ գիրանող, վերևն Աստված կա, տեսնում է, թե իրականում դու ինչ սրիկա ես ու ինչ ստեր ես խոսում, ու դու անպայման պատժվելու ես, խելագարվելու ու գնես փողոցները։ Հետագայում պարզվեց, որ հենց այդ պահին, երբ որ ինքը այդ նախադասությունը արտասանում էր, ինքը այդ խեղճ մարդու բարձի մեջ գիր էր դրել, որ այդ մարդը գժվի, թողնի տնից գնա ու չվերադառնա։ Ինչ-որ միտեղ ինքնասպան լինի, էլի գնա իրան կամուրջից գցի, չգիտեմ եսի միջ։ Ձեռքը ավետարանի վրա դրած։ Հասկանում եք, այդպիսի մարդիկ կան, որոնք իրենք իրանց ներսում այդպիսի կեղծիքի մեջ թաղված անձնավորություններ են ու կարող են այսպիսի բաներ ասել, մտով իրանք դες գիտակցում են, մեկ էլ մի հատ այնց մաքրություն ունեն, որ այո, հույս ունեն, որ Աստված տեսնում է։ Ով կարող է այդպիսի բառեր ասի, եթե ինքը շատ լավ գիտի, որ ինքը սրիկա է։ Միայն նա, որ իրականում Աստծուն չի հավատում։ Եվ ես միշտ ասում եմ, երբ որ դրանք են ասում Աստված, իրանց Աստված սատանան է։ Հասկանում եք, սիրելիներս, չէ՞։ Եվ տեսեք, ասեք, այսինքն սա շատ ինքը կարևոր կետ է, որովհետև հիմա Տեր Բրահման ինքը խոսում է այդ անկեղծության տեսանկյունից, հասկանում եք, որ դու հիմա այն ինչ որ դու ինձ ասեցիր, ես պարզ հասկացա, որ դու բոլոր կենդանիների սրտի մեջ ես գտնվում եւ շատ լավ գիտես, թե իրականում ով ինչով է զբաղված։ Հասկանում եք, կամ ասենք նայում ես, տեսնում ես մեղքերի մեջ թաղված մարդը, ինքը կարող է իրան այսպիսի արտահայտություն թույլ տա, իմ Աստված միշտ իմ հետ է, ով ինձի նեղացնում է, շանդորն անգնում։ Բայց իրան նայում ես, ասենք, հենց ինքը առաջին մարդն է, որը եսի միջերի է արժանի, չէ՞։ Եվ այդպիսի բաներն են, որ
սովորական մարդուն, որը ինքը ուզում է գնալ հոգևոր ճանապարհով, խճճում են եւ ինքը արդեն չի կարողանում հասկանալ։ Այդ Աստված այդ ով է, որ այսպիսի սրիկային կարող է պաշտպանի։ Ու այսպիսի մաքուր մարդուն կարող է թույլ տա, որ այսպիսի սրիկան իրան նեղացնի։ Հասկանում եք, որտեղ ենք խճճվում։ Այդտեղ ենք խճճվում, որ ոչ մի կերպ չենք կարողանում հասկանանք, թե ինչ դարաշրջանում ենք ապրում։ Դարաշրջանն է ինքը այդպիսին։ Այս դարաշրջանը ինքը գտնվում է տգիտության գոյավիճակի ազդեցության տակ։ Ինչպես իմ ծանոթներից մեկն է ասում, բոլորս սատանայի տակ ենք ման գալիս, հա։ Կալի ազդեցության տակ, մենք արդեն քննարկել ենք, չէ՞։ Եվ ինքը ինչ է անում, այդտեղ ինչ է տեղի ունենում։ Ամեն ինչը գլխի վայր շուռ է կաց։ Մեղավորները միշտ անմեղ են, անմեղները մեղավոր, կեղտոտները մաքուր են, մաքուրները սրիկա։ Սա է, սևը սպիտակ, սպիտակը սև, վերջ։ Սա տգիտության գոյավիճակի ամենակարկառուն որակներից մեկն է։ Եվ մենք ապրում ենք այդ իրականության մեջ։ Եվ եթե մենք դա չենք հասկանում, ամեն անգամ, երբ որ այդ երևույթը տեղի է ունենում, մենք վրդովվում ենք։ Բայց պիտի հասկանանք, որ ուղղակի այդ դարաշրջանն է։ Ու այստեղ միակ պրետենզիան, որ կարող ենք ունենալ, դա մենք ինքներս ենք, որ իսկ ով էր մեզ խնդրել, որ մենք այնպիսի արարքներ գործենք անցյալ կյանքերում, որ ծնվենք այդպիսի դարաշրջանում, որտեղ ամեն ինչ գլխի վայր է։ Հա, եւ մշտական այդ դիսկոմֆորտի մեջ լինենք։ Հասկանում եք, սիրելիներ, չէ՞։ Եվ այստեղ Տեր Բրահման ինքը առաջի հերթին դա ասեց, որ ես քո խոսքերից հասկացա, որ ես երբեք ոչ միտեղ մենակ չեմ եղել, եւ դու եղել ես իմ բոլոր մտորումների, իմ բոլոր ճգնությունների վկալ ես եղել։ Հիմա ինքը շարունակում է. Բայց չնայած դրան ես աղոթում եմ քեզ, ով Տեր իմ, որ կատարես իմ ցանկությունը եւ ասես, թե ինչպես ես դու չնայած տրանսցենդենտալ կերպարանք ունես, ընդունում ես մի նյութական կերպարանք, որը դու ընդհանրապես չունես։ Ես խնդրում եմ հայտնիր ինձ, թե ինչպես ես դու անձամբ դրսևորում տարբեր էներգիաներ, ոչնչացման, գեներացման, ընդունման եւ պահպանման համար, տարբեր համակցություններով եւ փոխակերպումներով։ Հա, հիմա տեսեք ուրեմն Ինչի մասին է այստեղ խնդրում Տեր Բրահման։ Ինքը իրականում ասում է, նյութական աշխարհում դու թաքնված ես։ Հա? Եվ այդ տիեզերական ձևը, որը Շուկադևը Գոսվամին քննարկեց երկրորդ երկի սկզբում բանի հետ, Պարիքշիտ Մահարաջի հետ, մենք այն ժամանակ ասեցինք, չէ, որ իրականում Գերագույն Աստվածնավորությունը ինքը տիեզերական ձև չունի։ Դրա այս Բրահմանը որ ասում է նյութական ձևը, այն նկատի ունի դա, որ այս նյութական աշխարհը, չէ, դա քոնը չի։ Դու նյութական աշխարհի բնորոշ բնություն չունես։ Ինչպես ես դու դառնում այսա։ Ինչպես ես դու դառնում նյութական աշխարհ։ Երբ որ քո հոգեբանից ես նայում եմ, հիմա էլ ես եմ քեզ նայում, ես տեսնում եմ, որ դու այնքան մաքուր ես, որ քո մաքրության հիմքի վրա արարել այս նյութական աշխարհը, որտեղ ամեն ինչը հենված է բռնության, մրցակցության, կյանքի պայքարի, դաժանության, անարդարությունների, չգիտեմ ինչի վրա, սա ո՞նց կարող է քոնը լինի։ Այո, այդ բացատրի, հա, որ դու ո՞նց ես ընդունում, որովհետև բոլոր էներգիաները քոնն են, չէ՞։ Եվ հիմա այդ քո էներգիաները իրանք դառնում են նյութական աշխարհ, որը լիքն է այլանդակությամբ, եթե մի խոսքով ասենք, հա։ Եվ Բրահման սա է հարցնում, բայց դա ո՞նց է լինում։ Ո՞նց է լինում, լինելով տրանսցենդենտալ, դա ինչ է, նյութական աշխարհը երեք գոյավիճակների աշխարհն է, չէ։ Ես միշտ հոգեբանական ակցենտն եմ դնում, որ այդ երեք գոյավիճակները ինչ հոգեբանություն է, թշնամանք, էգոիստական կրքեր եւ ժամանակավոր մարմինների հանդեպ բարիություն։ Չէ՞։ Հիմա Բրահման ինքը ինչ ասում, ասում դու տրանսցենդենտալ ես։ Այսինքն, հա, դու չունես թշնամանք ոչ մի կենդանիակների հանդեպ։ Ինչու է սա կարևոր, որտեղ նյութական աշխարհը ինքը դաժանության աշխարհ է,
որտեղ մի կենդանիակը ինքը, այսպես որ ուրիշ ոչ մի բան չասենք, մի կենդանիակը սնվում է ուրիշ կենդանիակի դիակով, ուզում է դա լինի բուսակեր, ուզում է դա լինի մսակեր, ես կապ չունի ընդհանրապես, ինչ է, բուսակերությունը ինչ է, այս սովորական կանաչին, եթե ինքը քոքով է հանած, ամեն ման, ինչ որ քոքով է հանած, դա սպանություն է, վերջ, ինչ ուզում ենք հորինենք, հորինելով չի, չէ, այսինքն ով ուզում ես եղի, նյութական աշխարհի հիմքում կյանքը պահպանելու ուժը դա ուրիշի դիակն է, վերջ, սա ո՞նց կարող էր քեզանից առաջանալ, սա է հարցնում, բրահման, ես տեսնում եմ, հիմա ես գտնվում եմ հոգևոր աշխարհում, տեսնում եմ քեզ, տեսնում եմ այս աշխարհը լի է սիրով, քո սիրով, կոնկրետ հիմա ես տեսնում եմ, որ քո հզորությունը 100%-անի ծառայում է նրան, որ կենդանիակները իրենց թուրքերեն խոսքով պիտի ասեմ, էլի, որտեղ այդ երանգը ուրիշ ոչ մի խոսք չի տեղափոխում, արխային ապրում են, հասկանում եք, ինքը սա է, չէ՞ տեսնում հիմա, եւ ասում է, այ դու որ սա ես, բացարձակ տրանսցենդենտալ ես, ոչ մի կապ չունես, ոչ թշնամանքի, ոչ էգոիստական կրքերի, ոչ էլ ժամանակավոր մարմինների հանդեպ բարիության հետ դու կապ չունես, սա է քո աշխարհը, որտեղ բոլորը հավերժ են, բոլորը մաքուր են, եւ աշխարհը ինքը լցված է հանգստությամբ, խաղաղ կյանքով, այսա դու ես, այս կերպարանքը ո՞նց ես ընդունում, չէ՞ որ սա էլ է, չէ՞ քո էներգիաները, այս որ սա քո էներգիաներն են, սա քո սիրտն է, դու ես ընդունել այս տեսքը, այսինքն սա քո մեջի ինչ-որ մի բանն է, որ դու կարիք ես ունեցել այս դաժան աշխարհը արարես, թե սա ինչի, որն է պատճառը, սա է ուզում հասկանա, չէ՞ տեսեք, այսինքն Տեր Բրահման ինքը բանականությունն է, չէ՞, այսինքն բանականությունը ինքը պիտի այդ դրանով հետաքրքրվի, թե այն կերպարանքը, որ ունի այս աշխարհը, դա ում սրտի մեջի արտացոլանքն է, Աստծո, եթե մենք արդեն ասում ենք ինքը կա, հա, սա իրա սիրտն է, թե մեր, որտեղ եթե իրա սիրտն է, մենք իրա զոհերն ենք, իսկ եթե մեր սիրտն է, այստեղ կներեք ինքն է մեր զոհը, այս քոքին է հիմա կպտում, էլի, Տեր Բրահման, հա, տեսեք, այսինքն ինքը ազնիվ եւ պարզ ազնվորություն է, բանականություն դաշակում է գնահատել, ինքը գնահատում է, թե ինչպիսի այլ ընդդակություն է նյութական աշխարհը, դրա համար ինքը հարց է տալի, դու կապ չունես ոչ թշնամանքի, ոչ էգոիստական կրքերի, ոչ էլ ինչ-որ մի ժամանակավոր բանի հանդեպ, այս ժամանակավոր թշնամանքով ու կրքերով լի, էգոիզմով ու նախանձով լի աշխարհը, դու ո՞նց ես արել, սա քո հետ ինչ կապ ունի սա, հասկանում եք, այս հարցն է տալիս հիմա Տեր Բրահման, եւ ուրեմն ինքը ասեց, ով բոլոր էներգիաների վարպետ, խնդրում եմ փիլիսոփայորեն հաղորդիր ինձ այդ ամենի մասին, դու խաղում ես սարդի պես, որը ծածկում է իրեն սեփական էներգիայով, քո վճռականությունը անսխալական է, հա, հիմա, ուզում է ասի, ինչ է ասում, որ այ դու ինչ-որ մի հատ վճռականությամբ ես նյութական աշխարհը արարում ես, հա, եւ այս նյութական աշխարհը, որը արարվել է, չէ, ինքը, բան է, եւ դու դա անում ես վճռականորեն, այսինքն ինչ-որ մի հատ որոշում կայացրած, այդ որոշման հիմքը ո՞րն է, որտեղ եթե դու այդ որոշումը չկայացնեիր, քո էներգիաները այնպես չէին գործի, որ նյութական աշխարհը հայտնվեր, այս տարածքը ինչի համար ես ստեղծել, որ ստեղծել ես վարպետորեն, ուստի այդ ինքը որ ասում է, որ վճռականորեն է սա դա արել, չէ, ինքը հիմա, այսինքն բանականությունը ինքը կարող է այդ գնահատել, էլի, թե գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ինչ վճռականությամբ է արարում նյութական աշխարհը, եւ դա նշանակում է, որ ինքը խիստ պատճառ ունի, այսինքն անհրաժեշտություն կա, որ ինքը դա արել է,
Հասկանում եք, բայց Տեր Բրահման ինքը դա է տեսնում, որ այն վճռականությունը, որով դու արել ես, տեսեք, կենթանիակը անձնավորությունը ինքը ինչպես է գալիս վճռականության վիճակի, չէ՞։ Ինքը իր մեջ ինչ-որ արգումենտներ պիտի ունենա, չէ՞, որ ինչ-որ վճռականորեն սկսի մի բան անել, որ դա անհրաժեշտ է անել։ Այնինքն սա է հիմա ասում էլի, որ դու եկել ես այն գաղափարին, որ այս այլանդակ աշխարհը անհրաժեշտ է արարել։ Բացատրի, ինչի հիմքի վրա։ Խնդրում եմ ասա ինձ, որպեսզի այդ հարցում ես ցուցումներ ստանամ Տիրոջ աստավորության կողմից եւ այդպիսով կարողանամ գործել որպես միջոց կենդանի էակների արարման համար առանց նման գործունեության պատճառով խճճվելու հետևանքների մեջ։ Ինչն է հիմա հետաքրքրում Տեր Բրահմային։ Ինքը երկրորդական արարիչն է, չէ՞։ Եվ ինքը հիմա արդեն գիտակցում է, որ ինքը հիմա իր մեջից սկսվելու է արարչագործությունը, որտեղ արարվելու են նախանց, խորամանկ, անարդար, դաժան, երկերեսանի կենդանի էակներ։ Եվ այդ ամեն ինչը նյութական աշխարհը լցնելու է տառապանքով։ Այսինքն ինքը հիմա գիտակցում է, որ ինքը պիտի մասնակցի, տառապանքի աշխարհ ստեղծելու գործունեության մեջ պիտի մասնակից լինի։ Հիմա ինքը ուզում է հասկանա, այդ ինչը որ ես հիմա իմ միջոցով արվելու է, այդ կենդանի ակտերը ինչ որ բանելի այլանդակ բաներ են անելու, կներեք, այդպես ասեմ, էլի, ես դրա համար պատասխանատվություն կրելու եմ, թե ոչ, որտեվ ես եմ չէ արարելու իրանց, այս եմ ուզում հասկանամ, բացատրի ինձ, այսինքն հիմա ինչ է ուզում ասի, ես ուզում եմ, որ դու բառացի ասես, որ այն ինչ որ հիմա արարվելու է, դա քո պատասխանատվությունն է, եւ ես դրանց արածների համար դժոխք չեմ գնալու, այլ ես պրոստը կատարում եմ քո կամքը։ Եվ որտեվ ես որ տեսնում եմ, դու վճռական ես այդ հարցում, որ այս աշխարհը պիտի լինի։ Ուրեմն դու պատճառներ ունես, որ եկել ես այդ եզրակացության, Հիմա ես էլ ծնվել եմ որպես այդ երկրորդական արարիչը, որ հենց ես պիտի արարեմ, ոչ թե տարածքը, այլ կենդանի էակներին։ Հիմա եթե ինչ-որ մի բան արդեն ես եմ արել, եթե դա վատ է, ես պիտի բնական է ինչ-որ արդյունքներ չէ պիտի ստանամ, մայքը դա է ասում, որ ինձ հոգնի, որ ես հասկանամ, որ այդ արարչագործությունը, թե ես ինչ պիտի արարեմ ընդհանրապես, որ դրա պատճառով ես չեմ խճճվելու իմ արարքների հետևանքների մեջ, որտեղ հետևանքները իրանք վատն են լինելու, ես արարելու եմ մի աշխարհ, որտեղ կենդանիակները իրար տառապանք են պատճառելու։ Սա է իր այդ ասացի բան էլի իմաստը, թե ինքը հիմա ինչի մասին է խոսում, չէ՞։ Ով իմ Տեր, անձին, դու իմ ձեռքն ես սեղմել, ճիշտ այնպես, ինչպես ընկերն է անում ընկերոջ հետ, կարծես դիրքով հավասար։ Ես կզբաղվեմ տարբեր տեսակի կենդանի ակտերի ստեղծմամբ եւ կիրականացնեմ որպես քեզ ուղված ծառայություն։ Ես անհանգստություն չեմ ունենա, բայց ես աղոթում եմ, որ այս ամենը հպարտության տեղիք չտա, մտածելու, որ ես եմ գերագույնը։ Ուրեմն նյութական բանականությունը հասկացավ, որ գերագույն Աստծո անձնավորությունը իր վճռականությամբ տվել է նյութական աշխարհը որպես հնարավորություն, բայց որ իր մեջից է արտադրվելու ամեն կոպիտ ասած այլանդակ բան, որը այս աշխարհում կա։ Հիմա ինչ է հարցնում Տեր Բրահման, արդեն ոչ թե որպես բանականություն, այլ որպես արարիչ։ Այն որ հիմա ինքը սկսելու է արարել, չէ՞, սա տեսնեք, էլի, այդ արարչագործությունը ոնց է տեղի ունենում ստարյանցիների։ Չէ՞։ Հիմա ինքը
առաջերտին դա ասեց, չէ, ու դրա համար ինքը աբանարեց, ասեց, այ եւ ես տեսնում եմ, որ դու վճռական ես այդ հարցում։ Վճռական դա նշանակում է, որ դու ինչ-որ բան ես հասկանում եւ գիտես, որ այդ վճռականությունը նշանակում է, որ այն ամեն ինչ որ հիմա կատարվում է, իմ ծնունդը ներառյալ, դա քո կամքն է։ Հա? Ինքը ինչ ասում, ինքը ասում է, այ որպեսզի ես հանկարծ այդ ամեն ինչի պատասխանատվությունը իմ վրա չկրեմ, ես դա անելու եմ որպես քեզ ծառայություն։ Այսինքն ես լինելու եմ այդ վիճակի մեջ, որ ես քո ցանկությունն եմ կատարում, որտեվ ենթակա եմ քեզ։ Դու ինձ ասեցիր գնա ճգնություն արա, ես ճգնություն արեցի, դու հայտնվեցիր իմ առաջ։ Ես քեզ տեսա, դու ինձ ասեցիր, որ արժանի ես գտնում ինձ, որ ես արարեմ, բայց այն ինչ որ ես պիտի արարեմ, ես հասկանում եմ, որ եթե դա իմ պատասխանատվությունն է, այսինքն եթե ես եմ ընտրել այս ծնունդը եւ իմ պատասխանատվությունն է, դա նշանակում է, որ այս կենթանիակները ինչ անեն, չանեն, ես էլ եմ պատասխանատու։ Հասկանում եք։ Չէ՞։ Եվ այո, իհարկե, օրինակ, երբ որ մարդիկ իրանք անպատասխանատու ձևով ուղակի իրանց սեռական հաճույքը վայելելու համար հարբած վիճակում, չգիտեմ, բաներ, այսպես խառը-խշտիկ կրքերի եւ տգիտության մեջ վառվող ներքին աշխարհով երեխաներ են բեղնավորում, հետո եսի միջեր են ունենում այս աշխարհում, չէ՞։ Եվ այդ ազնվորությունները իրանք դառնում են, չգիտեմ, ավիրողներ, էլի, հա։ Երբ որ IT տեղի է ունենում, չէ՞, իհարկե ծնողը ինքը պատասխանատվություն է կրում անպայման։ Հասկանում եք ինչու համար, որտեվ անպատասխանատու կերպով է երեխա բեղմնավորել եւ այս աշխարհը բերել վատ հոգի, որի հետո այ աշխարհի գլխին դարձել է այն ինչ որ դարձել է։ Փառք Աստծո, բացասական իմաստով Աստվածամեժության դարաշրջանում այդպիսի մարդկանց պակաս չկա, չէ՞։ Եվ երբ որ նայում ենք Աստվածամեժության դարաշրջանի պատմությունը, դա այսպես էլի մի գլխացավանքին փոխարինել է մյուս գլխացավանքը, որը եւ իրանք ամբողջ Աստվածամեժության դարաշրջանի ընթացքում ամբողջ մարդկությունը պահել են պատերազմների դաշտում, այսինքն մշտական սովորական ժողովուրդները, այսպես էլի, անխնա կոտորվել են։ Հիմա էլ ձեռքները քոր է գալիս բոլորի, ինչ որ վաղուց աշխարհը դժողքի չենք վերածել, բա ո՞նց անենք, որ իրավունք ունենանք այդ կոնֆլիկտը սարքենք, որ նորից ամեն ինչը սկսենք ավիրել ու մարդկանց սկսենք մորթել, թաղել, եսի միջանել, բռնաբարել, կողոպտել, էս անել, են անել։ Հասկանում եք, չէ՞։ Եվ այո, Տեր Բրահման ինքը շատ մտահոգված է այդ թեմայով եւ ինքը ասեց, ես դա անելու եմ որպես ծառայություն քեզ։ Այսինքն ինքը ամենակարևոր բանն է հասկացել, որ Գերագույն Աստվածնավորության կամքը կատարելիս կենթանիակը ոչ մի բան ռեակցիա իր վրա չի վերցնում։ Դա այն թեման է, որը քննարկվում է Բhagavad Gita-ում, հա, երբ որ Արգյունան ինքը պիտի զենք բարձրացնի արիացիների վրա, որտեղ պատերազմը քաղաքացիական է, եւ Գերագույն Աստվածնավորությունը ինքը երկար ժամանակ իր հետ մեծ խոսակցություն ունեցավ, որպեսզի Արգյունան ինքը հասկանա, որ եթե ինքը նույնիսկ սպանի, ինքը իր վրա ոչ մի մեղք չի վերցնելու։ Արգյունայի մտահոգությունն էլ էր դա, եթե հիշում եք։ Ինչ որ հիմա Բրահմայինն է, որ այդ ամեն ինչը եթե ես եմ անելու, ես չեմ ուզում խճճվեմ եւ պատասխանատվություն կրեմ այն ամեն ինչի համար, ինչ որ իրականելու են, եթե ես եմ արարել։ Հասկանում եք, ուրեմն սա ինքը ահավոր, ահռելի կարևոր խնդիր է, որը ուրեմն շատ կարևոր է կենթանիակի համար եւ Տեր Բրահման ինքը բալարես։ Եվ մենք տեսանք, որ եկավ նաեւ այն տեքստը, որի մասին մենք դες այդ արդեն զրուցել ենք անցյալ անգամ, որ Բրահման ինքը ներկայացրեց այդպես, որ դու իմ ձեռքը սեղմեցիր, հա, եւ
դա նշանակում է, որ ընդունեցիր ինձ որպես ընկեր, իսկ ընկերը դա հավասարի դիրք է։ Այսինքն այո, ինչ ասեց Գերագույն Աստծո ազնվորությունը նրանով, որ ինքը, հա, եւ կենթանի էակի բանականությունն է, որ իրար հետ հավասարապես համագործակցելով արարվում է նյութական աշխարհը։ Կենթանի էակը ինքը արժեքային համակարգ է ձևավորում իր համար, Գերագույն Աստծո ազնվորությունը հնարավորություն է տալիս այդ արժեքային համակարգը իրականացնել եւ ստանում ենք այս նյութական աշխարհում այն, ինչ որ ունենք։ Եվ այսօր այսքանը, սիրելիներս, ստեսություն ձեզ։